Իսուս Քրիստոսը նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Շրջաբերական նամակ, օգոստոս 2016, Էվելդ Ֆրանկ։ Սրտանց ողջունում եմ բոլորիդ Եբրայեցիների 1:1-2 համարների խոսքերով։ Շատ անգամներ ու շատ ձևերով Աստված առաջուց մարգարեների միջոցով մեր հայրերի հետ խոսելով, այս վերջին օրերին խոսեց մեզ հետ որդու միջոցով, որին ամեն բանի ժառանգ դրեց, որի միջոցով աշխարհն էլ ստեղծեց։ Աստվածաշունչը բաղկացած է հին եւ նոր կտակարաններից։ Հին կտակարանում Աստված իր մարգարեների միջոցով հաստատել է այն, ինչ նախատեսել է իր փրկության ծրագրում։ Նոր կտակարանում հենց առաջին գլխից սկսած ապացուցվում է, որ այն, ինչ խոստացվել է հին կտակարանում, իրականանում է։ Ինչպես կտակում հստակ կերպով ասվում է, թե ովքեր են ժառանգորդները եւ ինչ է հասնելու յուրաքանչյուրին, այնպես էլ Աստված իր խոսքում գրել է, թե ինչ է պատկանում Իսրայելին եւ ինչ է պատկանում հեթանոսների եկեղեցուն։ Տնդոս 15:4 համարում Տեր Աստված խոստացավ Աբրահամին, հավատքի հորը, որ նրան մարմնավոր ժառանգորդ կտա։ Եվ Աբրահամը հավատաց Տիրոջը, եւ նրա կողմից արդարություն համարվեց սա։ Մենք կարդում ենք Ծննդոց 18:10 համարում. «Եկող տարի ստույգ քեզ մոտ կվերադառնամ, կյանքի ժամանակի համաձայն, եւ ահա քո կինը Սարան մի որդի կունենա»։ Աբրահամի հավատքն ու հնազանդությունը միասին էին գործում, դրա համար նա նույնիսկ պատրաստ էր զոհաբերելու Իսահակին, իր ժառանգորդին, մտածելով, որ Աստված կարող է մեռելներից էլ հարություն տալ, ուստի օրինակի համար էլ ընդունեց նրան։ Եբրայեցիներ 11:19։ Նրա հավատքի հնազանդության համար Տերն իրենով երդվեց օրհնել երկրի բոլոր ազգերին։ «Ինձանով եմ երդվում», ասում է Տերը, «քանի որ դու այդ բանն արեցիր եւ քո որդուն մեկ հատիկ որդուն չխնայեցիր, քեզ համար օրհնելով կօրհնեմ եւ քո սերունդը երկնքի աստղերի ու ծովեզրում եղած ավազի պես բազմացնելով կբազմացնեմ, եւ քո սերունդը կժառանգի իր թշնամիների դուռը, եւ երկրի բոլոր ազգերը քո զարմով կօրհնվեն, որովհետեւ իմ ձայնին հնազանդվեցիր»։ Ծննդոց 22:16-18։ Պողոս Առաքյալը վկայակոչում է Աստծո հավատարմությունն ու ճշմարտությունը, գրելով. «Ահա թե ինչու Աստված կամենալով խոստման որդիներին առավել եւս ցույց տալ իր խորհրդի անփոփոխ լինելը, այն երթմամբ հաստատեց»։ Եբրայեցիներ 6:17։ Գաղատացիների 3:7 համարում նա հավատացյալներին անվանում է Աբրահամի որդիներ եւ հաստատում է այն 29-րդ համարում. «Իսկ եթե դուք Քրիստոսինն եք, ուրեմն Աբրահամի սերունդն եք եւ ըստ խոստման ժառանգորդներ»։ Գաղատացիներ 3:29։ Նա գրում է եկեղեցու հետ Քրիստոսի խորհրդի վերաբերյալ, որ հեթանոսները ժառանգակիցներ ու մարմնակիցներ են եւ ավետարանով Քրիստոսի մեջ խոստման մասնակից։ Եփեսացիներ 3:6։ Աստծո խոստումները պատկանում են Քրիստոսով ժառանգորդներին։ Ճշմարիտ հավատքը հիմնված է բացառապես Աստծո խոստումների վրա։ Աստծո ճշմարիտ զավակները, Հիսուս Քրիստոսի ճշմարիտ ժառանգորդները, հավատում են յուրաքանչյուր խոսքին եւ խոստմանը։ Հռոմեացիների 9:8 համարում Առաքյալը գրում է. «Այսինքն նրանք, որ մարմնի որդիներ են, Աստծո որդիներ չեն, այլ խոստման որդիներն են սերունդ համարվում»։ Իսկ Հռոմեացիներ 8:17 համարում, «Եվ եթե որդիներ, ապա նաև ժառանգներ, Աստծո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ. Եթե հաղորդակից լինենք նրա չարչարանքներին, ապա նրա փառքին էլ հաղորդակից կլինենք»։ Այս միտքը նույնպես շատ տանկագին է. «Ուրեմն այլևս ծառա չես, այլ որդի, եւ եթե որդի, Աստծո ժառանգ էլ Քրիստոսով»։ Գաղատացիներ 4:7։ Նախ խոստումը, հետո իրականացումը, նախ փրկչի վերաբերյալ, հետո փրկվածների։ Այսպես սկսվեց նոր ուխտը։ Մարիամը շնոր գտավ Աստծո աչքում, Ղուկաս 1:30։ Նա հավատաց խոստումի խոսքին, Եսայա 7:14, որը նրան հաղորդեց Գաբրիել հրեշտակը։ Ծուրբ Հոգին իջավ նրա վրա եւ կատարվեց 31-րդ համարում ասվածը. «Ահա կհեղիանաս եւ որդի կծնես, եւ նրա անունը Հիսուս, եբրայերեն Յաշուա կդնես»։ Ղուկաս 1:31։ Այսպես կատարվեց Սաղմոս 22:10 գրվածը. «Արգանդից ես քեզ հանձնվեցի»։ Սաղմոս 22:10։ Քրիստոսի ծնունդով սկսվեց փրկության եւ շնորհքի օրը։ Եսայա 49:8, 2 Կորինթացիներ 6:2։ «Եվ բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակվեց»։ Հովանես 1:14։ «Որովհետեւ օրենքը Մովսեսի միջոցով տրվեց, շնորհքն ու ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի միջոցով եղան»։ Համար 17։ Պողոս Առաքյալը ցույց է տալիս, որ հայրենին տրված խոստումը Աստված կատարեց մեր մեջ, որ նրանց որդիներն ենք, Հիսուսին հարություն տալով։ Գործք 13:33։ «Մեր Տերն ու Փրկիչը թափեց իր թանկագին արյունը, մեռավ մեզ համար, մեզ շնորհելով իր փրկությունը»։ Նա Աստծո բոլոր դուստրերին եւ որդիներին իրենց անուններով ընդգրկեց իր կտակում։ Դրան է հավատում Աստծո որդու արյունով փրկագնված խումբը։ «Մենք խոսքն ընդունում ենք որպես սերմ»։ Ղուկաս 8:11։ «Սուրբ Հոգին նոր կյանք է բերում մեր մեջ, եւ մենք վերստին ենք ծնվում կենդանի հույսի համար, որպես Աստծո որդիներ եւ դուստրեր, ինչպես գրված է»։ Վերստին ծնված լինելով ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից, Աստծո կենդանի ու հավիտենական խոսքով։ Առաջին Պետրոս 1:23։ Հակոբը դա այսպես է նկարագրում. «Նա կամենալով ծնեց մեզ ճշմարտության խոսքով, որ մենք նրա արարածների երեխայրին լինենք»։ Հակոբոս 1:18։
Այսպես փրկագնվածների վերաբերյալ իրականանում է Եսայա 53:10 համարում գրվածը. «Սերունդը ծառայելու է նրան»՝ Սաղմոս 22:30. Հոգևոր կողմնորոշումը Աստծո փրկության ծրագրի համաձայն. Հին կտակարանի վերջին մարգարեի միջոցով Աստված տվեց խոստում, որը պիտի իրականանար նոր կտակարանի սկզբում՝ Մաղաթյա 3:1. Դա հին կտակարանի առաջին խոստումն էր, որն իրականացավ նոր կտակարանի ժառանգորդների վերաբերյալ. Դրա իրականացումն այն էր, որ Տերն իր առջևից պատգամաբեր ուղարկեց, որ պատրաստի իր ճանապարհը։ Վկայակոչելով Հովհաննես Մկրտչին, մեր Տերն ասել է. «Որովհետև սա նա է, որի համար գրված է. Ահա ես իմ հրեշտակն ուղարկում եմ քո առջևից, որ քո առաջ քո ճանապարհը պատրաստի»՝ Մատթեոս 11:10. Ղոկասն ամփոփել է, թե որն է Հովհաննես Մկրտչի ծառայության նպատակը. «Եվ Իսրայելի որդիներից շատերին իրենց Տեր Աստծո կողմը կդարձնի, ինքն էլ Եղիայի հոգով ու զորությամբ նրա առաջից կգա, որպեսի հայրերի սրտերը որդիներին դարձնի, և անհնազանդներին արդարների իմաստության, որպեսի տիրոջ համար պատրաստ ժողովուրդ կազմի»՝ Ղոկաս 1:16, Մատթեոս 17:12-13. Բոլոր նրանք, ովքեր Աստծո առաջ շնորհք էին գտել Քրիստոսի առաջին գալստյան ժամանակ, գնացին Հորդանան, ընդունեցին Աստվածային պատգամը և մկրտվեցին. Բոլոր նրանք, ովքեր հավատացին Հովհաննես Մկրտչի ասացին. «Ես ձեզ ապաշխարության համար ջրով եմ մկրտում, բայց իմ հետևից եկողն ինձանից զորավոր է, ես նրա կոշիկներն էլ վերցնելու արժանի չեմ. Նա ձեզ կմկրտի Սուրբ Հոգով ու կրակով»՝ Մատթեոս 3:11. Անկասկած հավաքվեցին Երուսաղեմում, որովհետև այնտեղ իրականացավ Սուրբ Հոգով մկրտության խոստումը. 120 հոգին առաջինն ապրեցին խոստումի իրականացումը, երբ հավաքված էին Վերնատանը, ինչպես այդ մասին հայտնել էր հարուցյալ Տերը իր բամբարձումից առաջ Գործ 1:4-5 համարներում. «Եվ միասին հավաքված ժամանակ նրանց պատվիրեց Երուսաղեմից է չհեռանալ, այլ սպասել հոր խոստմանը, որի մասին ասաց նա. Ինձնից լսեցիք, թե հիրավի Հովհաննեսը ջրով մկրտեց, բայց դուք սրանից հետո շատ օրեր չանցած Սուրբ Հոգով պիտի մկրտվեք»։ Պետրոսը հավաքված բազմությանը հայտնեց, թե ինչ է կատարվել, և խոսելով Պրկչի մասին ասաց. «Արդ Աստծո աչով բարձրացած և Սուրբ Հոգու խոստումը հորից ստացած հեղեց այն, որ դուք հիմա տեսնում ու լսում եք»՝ Գործ 2:33. Այդ օրը սկզբնական եկեղեցուն ավելացվեց 3000 հոգի»՝ Գործ 2:37-41. Պետրոսը նույնպես նոր կտակարանի եկեղեցու ստեղծման օրը վկայակոչեց հին կտակարանի այս խոստումը, որը գրված է Հովել 2:28 համարում. «Այլ սա Հովել մարգարեի միջոցով ասվածն է, և պիտի լինի, որ վերջին օրերում, ասում է Աստված, իմ հոգուց ամեն մարմնի վրա պիտի թափեմ»՝ Գործ 2:16. «Մենք դեռ ապրում ենք վերջին օրերում, դրա համար կարող ենք վկայակոչել Սուրբ Հոգու մկրտության այդ նույն խոստումը»՝ Բոլոր նրանց համար, ովքեր հավատում են լրիվ ավետարանի պատգամին, ապաշխարում են և մկրտվում են Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ուժի մեջ է այս խոստումը. «Սուրբ Հոգու պարգևը կստանաք»՝ Գործ 2:38. Ինչպես սկզբում, այսօր նույնպես ճշմարիտ հավատացյալներն ապրում են այն, ինչ Աստված խոստացել է. Քրիստոսին դառնալ, մեղքերի թողություն, նորոգություն, Սուրբ Հոգու մկրտություն, Սուրբ Հոգով կնքում։ Սկզբնական քրիստոնեության մեջ մեր եղբայրներն ու քույրերը շնորհքով ճաշակել են լիակատար փրկությունը։ Առաքյալը գրում է, թե ինչ են ստացել նրանք, ովքեր ընդունել են խոսքը այն ժամանակ. «Նրանով դուք էլ հուսացիք, երբ ճշմարտության խոսքը լսեցիք ձեր փրկության ավետարանը, որին էլ երբ հավատացիք, խոստացված Սուրբ Հոգովը կնքվեցիք, որը մեր ժառանգության գրավն է, մինչև ստացվածքի փրկությունը, նրա փառքի գովության համար»՝ Եփեսացիներ 1:13-14. Այնուհետև գալիս է նախազգուշացումը. «Եվ մի տրտմեցնեք Աստծո Սուրբ Հոգուն, որով կնքվեցիք փրկության օրվա համար»՝ Եփեսացիներ 4:30. «Ով ինձ հավատա, ինչպես գիրքն է ասում»՝ Հովհաննես 7:38. Մենք պետք է հասկանանք, որ երբ նոր կտակարանում 150 անգամից ավելի կարդում ենք «ինչպես գրված է», «ինչպես գիրքն է ասում», «որպեսի գրված կկատարվի», դա ամեն անգամ վերաբերում է հին կտակարանին. Նոր կտակարանում հին կտակարանից 845 մեջբերումներ կան, որից 185-ը սաղմոսած գրքից են. Այդպիսով մենք գիտակցում ենք հին ու նոր կտակարանների միջև կատարյալ ներդաշնակության կարևորությունը։ 1965 թվականի օգոստոսի 22-ին Բրանհամ եղբայրն ասաց. «Հին կտակարանը և նոր կտակարանը երկու կեսեր են»։ Իր հարությունից հետո Տերը հանդիպեց իր երկու աշակերտներին Էմաուսի ճանապարհին և բացատրեց նրանց հին կտակարանի բոլոր հատվածները, որոնք իրեն էին վերաբերվում։ «Եվ նրանք ասում էին իրար. «Միթե մեր սրտերը չէին վառվում մեր ներսում, երբ նա ճանապարհին խոսում էր մեզ հետ և գրքերն էր մեկնում մեզ համար»՝ Ուկաս 24:32. Մյուս աշակերտներին նույնպես հիշեցրեց, թե ինչ էր ասել ինքը իր մահից ու չարչարանքներից առաջ. «Պետք է, որ կատարվի այն ամենը, ինչ գրված է իմ մասին Մովսեսի օրենքումը, մարգարեներում ու սաղմոսներում»՝ Այն ժամանակ նրանց միտքը բաց արեց, որ գրքերը հասկանան»՝ Ղուկաս 24:44-45. Պողոս առաքյալը Հռոմի եկեղեցուն ուղեղված իր առաջին նամակը սկսում է հետևյալ խոսքերով.
Պողոս Հիսուս Քրիստոսի ծառա կանչված առաքյալ լինելու առանձնացված Աստծո ավետարանի համար, որ նա նախապես խոստացել էր իր մարգարեների միջոցով Սուրբ Գրքերում, Ռոմեացիներ 1:1-2. Ինչպես Պողոսն այդ մասին վկայեց իր առաջին նամակում, Աստծո շնորհքով ես էլ կարող եմ այդ մասին վկայել մինչև իմ վերջին նամակում. Աստծո ավետարանը պետք է տարածվի հենց այնպես, ինչպես մարգարեներն են հաղորդել եւ խոստացել Սուրբ Գրքում եւ ինչպես առաքյալներն են փոխանցել Նոր Կտակարանի եկեղեցուն, ինչպես Պետրոս առաքյալն է գրել. Բայց նախ սա իմացեք, որ գրքերի ամեն մարգարեություն իր հատուկ մեկնությունը ունի. 2 Պետրոս 1:20. Ինչպես որ կտակն է բացահայտում այն գրողի վերջին կամքը, այնպես էլ Հին եւ Նոր Կտակարաններն են ժառանգորդներին ցույց տալիս, թե ինչ ունեն իրենք օրինականորեն. Քանի որ Աստված մեր անունները գրել է իր կտակում եւ մեզ ժառանգորդները նշանակել, մենք կարող ենք մասնակից լինել այն բաներին, որոնք հիմա կատարվում են Աստծո թագավորությունում։ Որքան որ ճիշտ է այն, որ Աստված Նոր Կտակարանի ընթացքում իրականացնում է այն, ինչ խոստացել է Հին Կտակարանում, նույնքան ճիշտ է այն, որ Աստծո որդիներն ու դուստրերը, որպես օրինական ժառանգորդներ, տեսնում են այն խոստումների իրականացումը, որոնք իրենց են վերաբերվում։ Մյուսները շրջանցում են այդ բաները, եթե նույնիսկ անկեղծորեն իրենց քրիստոնյա են համարում։ Պողոսը համեմատություն է կատարում երկրային կտակի եւ Աստծո տրված կտակի միջեւ։ Մարդկորեն եմ ասում ձեզ, եղբայրներ, նույնիսկ մարդու հաստատած կտակը ոչ ոք չի կարող չեզոքացնել եւ ոչ էլ դրան որևէ բան ավելացնել։ Գաղատացիներ 3:15. Այս կարևոր թեմայի գլխավոր միտքն այն է, որ բացարձակապես ոչինչ հնարավոր չէ ավելացնել կամ պակասեցնել Աստծո կտակից։ Բոլորը հարգանք ունեն երկրային կտակի հանդեպ, նույնիսկ դատավորները։ Ժառանգորդների անուններն այնտեղ գրված են եւ հնարավոր չէ փոփոխություն անել։ Ինչու նույնպեսի հարգանք չկա Աստծո եւ իր կտակի հանդեպ։ Ինչու կան բոլոր այդ մեկնաբանություններն ու կեղծուսմունքները, որոնք ավելացվում են բնօրինակին։ Գաղատացիներ 1:6. Հովհանես առաքյալը, որը Պատմոս կղզում էր Աստծո խոսքի եւ Հիսուսի վկայության համար, գրել է հայտնության առաջին գլխում. Երանելի են այս մարգարեության խոսքերը կարդացողը եւ լսողները, եւ սրա մեջ գրվածները պահողները, որովհետեւ ժամանակը մոտեցել է։ Աստծո ճշմարիտ ժառանգորդները եւ Հիսուս Քրիստոսի ժառանգակիցները ընդունում են միայն այն, ինչ սևով սպիտակի վրա գրված է եւ մեզ ավանդված է Աստվածային կտակում։ Նրանք երանելի են համարվում, որովհետեւ հավատում են ամեն խոսքին եւ իրենց սրտում են պահում այնտեղ գրվածները։ Հայտնության գրքի վերջում գրված է այս լուրջ նախազգուշացումը. Որովհետև ես վկայում եմ ամեն մեկին, ով լսում է այս գրքի մարգարեության խոսքերը. Եթե մեկը սրանց վրա բան ավելացնի, Աստված նրա վրա կավելացնի այն պատուհանները, որ գրված են այս գրքում. Եվ եթե մեկն այս գրքի մարգարեության խոսքերից բան պակասեցնի, Աստված նրա բաժինը կպակասեցնի կյանքի գրքից, Սուրբ Քաղաքից եւ այս գրքում գրվածներից։ Հայտնություն 22:18-19. Բրանհամ եղբայրը կրկնել եւ այս աստվածաշնչյան համարը շեշտել է ավելի շատ, քան որևէ այլ մեկը։ Աստծո տված դատավճիռը վերջնական է եւ կկատարվի նրանց հանդեպ, ովքեր մեղավոր կլինեն։ Դրանից անմիջապես հետո տեսնում ենք, որ այս խոսքերն ասում է ոչ թե որևէ մարգարե կամ Հովհանես առաքյալը, այլ Տերն ինքը։ Այս բաները վկայողն ասում է. «Այո, ես շուտով գալիս եմ»։ Եվ հոգին ու հարսն ասում են. «Եկ»։ Եվ լսողն էլ կասի. «Եկ»։ «Նա ով ծարավ է թող գա եւ նա ով կամենում է թող կյանքի ջուրը ձրի առնի»։ Համար 17. Կարգավորում Սուրբ Գրքի համաձայն։ Բոլոր հավատացյալները, որոնք հավատում են այն բանին, ինչ Աստված խոստացել է Հին եւ Նոր Կտակարաններում, գիտեն, որ կատարել է իր առաջադրանքը փրկության ծրագրում։ Մաղաքիա 4:5-6. Ահա ես կուղարկեմ ձեզ համար Եղյա Մարգարեն։ Մատթեոս 17:11, Մարկոս 9:12. Նա 18 անգամ պատմել է այն մասին, թե ինչ է իրեն ասվել Գերբնական ամպի մեջ 1933 թվականի հունիսի 11-ին Օհայո գետում կատարած մկրտության ժամանակ։ Ահա մի մեջբերում 1960 թվականի փետրվարի 10-ին ասված խոսքերից. «Ինչպես Հովհանես Մկրտիչն ուղարկվեց Քրիստոսի առաջին գալստից առաջ, այնպես էլ քեզ տրված պատգամը սուրհանդակ կլինի Քրիստոսի երկրորդ գալստի համար»։ Նրա ծառայության միջոցով խոսքում թաքնված խորհուրդները սկսած ծննդոց գրքից, մասնավորապես սկզբնական անկման մասին, մինչև Աստվածաշնչի վերջին գլուխը բացահայտվել են եկեղեցու համար։ Եվ ինչպես նա հաճախ էր շեշտում, պատգամը սա է. «Վերադարձեք խոսքին, վերադարձեք սկզբին, վերադարձեք Պենտեկոստեին, վերադարձեք առաքյալների ուսմունքին, վերադարձեք Աստվածաշնչին»։ Որն էր, հարցնում եմ, Աստծո սահմանած նպատակը եւ առաջադրանքի արդյունքը։ Ճշմարիտ է, առաջ Եղյան պիտի գա եւ ամեն բան վերականգնի։ Մատթեոս 7:11. Հիմա սա է կարևորը. ճշմարիտ հավատացյալները պետք է վերադառնան իրենց սկզբնական վիճակին, ինչպես եղել է սկզբում։ Գործ 13:24-25 համարներում Պողոսը վկայակոչելով Հովհանես Մկրտչին կրկնում է նրա խոսքերը, որոնք նա ասել է իր ծառայության վերաբերյալ.
Ձեր կարծիքով ես ո՞վ եմ, ես նա չեմ, բայց ահա իմ հետևից գալիս է մեկը, ում ոտքերի կոշիկներն արձակելու ես արժանի չեմ։ Վերջում Սուրբ Հոգու գործողության միջոցով առաջին Կորինթացիներ 12, առաջին Կորինթացիներ 14, Եփեսացիներ 4 եւ այլ համարներ։ Եկեղեցին պետք է ունենա հոգու բոլոր պարգևների վերականգնումը, հոգու բոլոր պատուղները, բոլոր ծառայությունները, ինչպես եղել է սկզբում, առաջին եկեղեցում։ Ճիշտ ժամանակն է, որ յուրաքանչյուրը զննի ինքն իրեն Աստծո առաջ եւ նայի խոսքի հայելու մեջ։ Սուրբ Հոգու ճշմարիտ մկրտության ժամանակ ոչ թե մեր հին լեզվով մի քանի օտարալեզու բառեր ենք ասում, այլ մեր լեզուն կատարելապես մակրվում է Սուրբ Հոգու կրակով։ Եվ նրանց երևացին բաժանված լեզուներ, ինչպես կրակից եւ նստեցին նրանց ամեն մեկի վրա։ Գործ 2:3։ Աստծո ճշմարիտ զավակները սիրով միմյանց հետ են խոսում եւ ոչ թե ատելությամբ միմյանց դեմ։ Ամեն ոք, որ իր եղբորն ատում է, մարդասպան է, եւ գիտեք, որ ամեն մարդասպան իր մեջ հաստատված հավիտենական կյանք ունի։ Առաջին Հովանես 3:15։ Հակոբը ոչ միայն գրել է մահաբեր թույնով լեցուն լեզվի մասին, այլև մեզ քաջալերում է համբերատար մնալ մինչև Քրիստոսի գալուստը, մշակի պես սպասել առաջին ու վերջին անձրևին։ Հակոբոս 5:7։ Եբրայեցիներ 10:35-36 համարներում հորդորանքի խոսքեր են մեզ ուղղված. «Ուրեմն դեն մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձատրություն ունի, որովհետև ձեզ համբերություն է պետք, որպեսզի Աստծո կամքը կատարելով խոստումը ստանաք, իսկ հաջորդ համարում, քանի որ միայն մի քիչ էլ և նա, որ գալու է, կգա ու չի ուշանա»։ Մենք հավատում ենք Սուրբ Գրքում գրվածին, այսինքն, որ Աստված ինքն է ավարտելու փրկագնման գործը, ինչպես ավարտել է առարչական գործը։ Հովանես Մկրտիչն այլևս երկրի վրա չէր, երբ Փրկիչն ավարտեց փրկագնման գործը խաչի վրա իրեն պատկանողների համար։ Կարիք չկա, որ Բրանհամ եղբայրը լինի երկրի վրա, երբ Տերը գա տանելու փրկագնվածներին։ Աստվածային կտակում խոսվում է միայն Քրիստոսի վերադարձի մասին, և չի ասվում, որ վերադառնալու է մարգարեն։ Տերն ինքը մեծ զորությամբ կավարտի իր գործը փրկագնվածների հետ, իր խոսքի համաձայն։ Եկեղեցին հիմնվել է Սուրբ Հոգու զորավոր գործողությամբ, նույնը լինելու է կատարելության ժամանակ։ «Ոչ թե զորությունով, ոչ թե ուժով, այլ իմ հոգով», ասում է Զորաց Տերը, Զաքարիա 4:6։ Հիսուսն ասաց նրանց. «Իմ կերակուրն այն է, որին ուղարկողի կամքն անեմ և նրա գործը կատարեմ»։ Հովանես 4:34։ Պողոս Առաքյալի խոսքերը վերաբերում են նաև մեզ, և հաստատ համոզված եմ սրանում, որ նա, ով ձեր մեջ այս բարի գործն է սկսեց, կկատարի էլ մինչև Հիսուս Քրիստոսի օրը»։ Ֆիլիպեցիներ 1:6։ Մինչդեռ նա նաև տալիս է այս նախազգուշացումը, այն հույսով, որ անհավատության վերաբերյալ մարգարեի խոսքերը չեն վերաբերի նրանց. «Տեսեք, անարգողներ, և զարմացեք, և կործանվեք, քանի որ ես ձեր օրերում մի գործ եմ կատարում, մի գործ, որի մասին եթե մեկը ձեզ ասեր, երբեք չպիտի հավատայիք»։ Գործ 13:41։ Եբրայեցիներ 12:26 համարում Առաքյալը գրում է Աստծո կողմից, որի ձայնը այն ժամանակ երկիրը շարժեց, իսկ հիմա խոստացել է ասելով. «Մեկ անգամ ևս պիտի շարժեմ, ոչ միայն երկիրը, այլ նաև երկինքը»։ Այդ ասելով վկայակոչում է Անգե Մարգարեի գրքում գրվածը, որովհետև այսպես է ասում Զորաց Տերը. «Մեկ անգամ էլ, մի քիչ հետո էլ կշարժեմ երկինքն ու երկիրը և ծովն ու ծամակը»։ Անգե 2:6։ Եսայա Մարգարեն 5 կտակարանում արդեն ասել էր, որ Տերն ինքն է ավարտելու իր գործը, որովհետև ինչպես Փարասին Սարի վրա վեր է կենալու Տերը և բարկանալու է, ինչպես Գաբավոնի ձորումը, որ գործի իր գործը, իր օտարոտի գործը, և կատարի իր պաշտոնը, իր տարօրինակ պաշտոնը։ Եսայա 28:21։ Նոր կտակարանում Պողոսը շեշտում է դա Սուրբ Հոգու առաջնորդությամբ, որովհետև Տերն արդարությամբ մի կարճ ու համառոտ մի բան կանի, Տերը երկրի վրա մի վճռական բան կանի։ Հռոմեացիներ 9:28։ Դրան ենք մենք սպասում։ Ամեն։ Իրադարձությունների ճիշտ հերթականությունը Քրիստոսի վերադարձի ժամանակ։ Այն մեկնաբանությունների պատճառով, որոնք հայտնվել են Բրանհամ եղբոր ասած խոսքերի վերաբերյալ, հատկապես հափշտակություն քարոզում ասվածների, անհրաժեշտ է, որ այդ իրադարձությունը նորից մեկնաբանվի Սուրբ Գրքով։ Քրիստոսի վերադարձի մասին շատ է խոսվում Նոր Կտակարանի շատ հատվածներում, որովհետև դա էր առաքյալների ժամանակվա գլխավոր թեման։ «Մեր Տերն ու Փրկիչն ասել է երկու բան. գնում եմ ձեզ համար տեղ պատրաստելու, և երբ գնամ ու ձեզ համար տեղ պատրաստեմ, նորից կգամ ու ձեզ ինձ մոտ կվերցնեմ»։ Հովանես 14:2-3։ Պատգամի ճշմարիտ քարոզներին վերաբերում են այս խոսքերը, «Որովհետև մենք ոչ թե վարդապետությամբ հնարված առասպելների հետևելով ձեզ ցույց տվեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունն ու գալուստը», այլ նրա մեծապառությանն ականատես լինելով։ 2 Պետրոս 1:16։ Գերմաներեն աստվածաշնչում վերադարձ բառը գրված է 17 անգամ, օրինակ Հակոբոս 5:7 համարում. «Արտեղբայրներս, մինչև Տիրոջ գալուստը համբերող եղեք, ահա մշակը համբերությամբ սպասում է հողի պատվավոր պտղին, մինչև որ առաջին ու վերջին անձրևն առնի»։ Հակոբոս 5:7։ Հովանես Առաքյալը գրում է. «Եվ այժմ, որդիակներ, մնացեք նրա մեջ, որ երբ նա հայտնվի, մենք համարձակություն ունենանք և նրա գալու պահին նրա առջև ճամաչենք»։ Առաջին Հովանես 2:28։
Կան տիրոջ տարբեր գալուսներ, բայց մենք սպասում ենք երկրորդ գալստին, նրա խոստացված վերադարձին, Հովանես 14:1-3. Ուկաս 24:50-51 և Գործք 1:9-11 համարներում մենք կարդում ենք ականատես վկաների պատմածը, երբ հարության Տերը բարձրացավ երկինք։ Նրանց ասվեց. «Այս Հիսուսը, որ ձեր մեջից երկինք ամբարձվեց, նույն ձևով կգա, ինչպես որ նրան տեսակ երկինք գնալիս»։ Գործք 1:11. Սաղմոս 47:5 համարում Տերը վեր է բարձրանում ցնծության գոչյուններով և փողի ձայնով, որպես Գողգոթայի հաղթողը, հարությալը, որը հաղթել է մահին և սատանային։ Աստված ցնծության գոչյուններով վեր բարձրացավ, Տերը շեփորի ձայնով, և հաղթական գոչյունով ու Աստծո փողի ձայնով կվերադառնա, ինչպես գրված է 1 Թեսաղոնիկեցիների 4:13-17 համարներում։ Այնտեղ բառացիորեն գրված է. «Չենք ուզում, եղբայրներ, որ անգետ լինեք ննջեցյալների վերաբերյալ, որ չտրտմեք, ինչպես ուրիշները, որոնք հույս չունեն, որովհետև եթե հավատում ենք, որ Հիսուսը մեռավ, այնպես էլ Աստված Հիսուսով ննջողներին կբերի նրա հետ»։ Եվ ահա այսպես է ասում Տերը. «Որովհետև տիրոջ խոսքով սա ձեզ ասենք, թե մեզնից նրանք, որ կենդանի են ու կմնան մինչև տիրոջ գալուստը, ննջեցյալներից առաջ չեն անցնելու, որովհետև Տերն ինքը ազդարարության հրամանով, հրեշտակապետի ձայնով ու Աստծո փողով կիջնի երկնքից, և նախ Քրիստոսով մեռածները հարություն պիտի առնեն, և հետո մենք, եթե ողջ մնանք, նրա հետ միասին պիտի հափշտակվենք ամպերով, օդի մեջ, տիրոջը դիմավորելու, և այդպես հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք»։ Ավելի պարզ չէր կարող ասվել։ Նա, որ ուշադրություն է դարձնում 13 և 14 համարներում գրվածին, հասկանում է, թե ում է ուղղված 16-րդ համարի արթնության կանչը։ Ուրեմն խոսքը պատգամի մասին չէ, որն ուղղված է ողջերին իր գալստից տարիներ առաջ, ինչպես ոմանք կարծում են, այլ դա վերաբերվում է Քրիստոսով ննջածներին։ Դրանից անմիջապես հետո մենք, որ ողջ ենք մնացել, կփոխվենք և միասին կհափշտակվենք ամպերով տիրոջ հետ հանդիպելու։ Առաջին Կորինթացիներ 15:50-58 համարներում, երբ Պողոսը գրում է հափշտակության ժամանակ մեր մարմինների վերապոխման մասին, նաև ընդգծում է այն, որ Քրիստոսի վերադարձը լինելու է մեկ անկնթարթում և ոչ թե փուլերով։ Գրված է. «Ահա մի խորհուրդ հայտնեմ ձեզ. բոլորս պիտի չննջենք, բայց բոլորս պիտի փոխվենք, հանկարծակի, մեկ անկնթարթում, վերջին փողի ժամանակ, որովհետև փողը կհնչի»։ Նաև Առաջին Թեսաղոնիկեցիներ 4:16. «Մեռելները հարություն կառնեն առանց ապականության, և մենք կփոխվենք»։ Առաջին Կորինթացիներ 15:51-52. «Նա, ով չի հավատում սրան, Աստծուն ստախոս է դուրս բերում»։ Առաջին Հովանես 5:10. «Սա չի կարող փոխվել. արդող Աստված ճշմարիտ լինի և ամեն մարդ սուտ, ինչպես որ գրված է. որպեսզի արդար լինես քո խոսքերում և երբ դատես հաղթող լինես»։ Ռոմեացիներ 3:4. Այս պատգամը ահափեսան գալիս է «դուրս եկեք նրան դիմավորելու»։ Մատթեոս 25. Հնչում է շատ տարիներ շարունակ. Հափշտակությունը վերնագրով կարոզում 1965 թվական դեկտեմբերի 4. Բրանհամ եղբայրը պարզ ասել է. «Նա խնջում է պատգամը, ժամանակն է մաքրելու ճրակները»։ Նա վկայակոչում է մեր ժամանակաշրջանի համար բացահայտված խոսքի պատգամը, որով ինքն ուղարկվել է և որը նախորդում է Քրիստոսի երկրորդ գալստին։ Դրա նպատակն է դուրս կանչել, առանձնացնել, վերականգնել և պատրաստել ճշմարիտ հավատացյալներին Փեսայի վերադարձի փառավոր օրվա համար։ Երբ նագա տանելու իր հարսին կկատարվի այս գրվածը. «Որովհետև ինչպես որ կայծակն արևելքից դուրս է գալիս ու մինչև արևմուտք երևում, այնպես էլ մարդու որդու գալուստը կլինի»։ Մատթեոս 24:27. «Այն ժամանակ արտում երկու մարդ կլինեն, մեկը կվերցվի, իսկ մյուսը կթողնվի, և մի ջրաղացում երկու կին աղալիս կլինեն, մեկը կվերցվի, մյուսը կթողնվի»։ Մատթեոս 24:40-41. Այդպես է լինելու Քրիստոսի վերադարձը։ Ինչպես որ մեր տիրոջ և փրկչի մարմնով հարությունն ու համբարձումն են եղել իրական, այնպես էլ իրական են Հիսուս Քրիստոսի մարմնով վերադարձը, Քրիստոսով ննջածների մարմնով հարությունը և մեր մարմինների փոխակերպումն ու հափշտակությունը։ Նա, ով չի հավատում, որ Հիսուս Քրիստոսը մարմնով վերադառնալու է ճիշտ այնպես, ինչպես գնացել է երկինք, ոչ միայն մոլորեցնող է, այլև երկրորդ Հովանես 7-ի համաձայն հակաքրիստոսի հոգուց է, որովհետև շատ մոլորեցնողներ են ի հայտ եկել աշխարհում, որոնք Հիսուս Քրիստոսին որպես մարմնով եկածի, գերմաներենում և որոշ ֆրանսերեն թարգմանություններում գրված է «մարմնով գալիս», չեն խոստովանում. Սա մոլորեցնող է և հակաքրիստոս։ Երկրորդ Հովանես համար 7. Բոլոր նրանք, ովքեր սովորեցնում են, որ Հիսուս Քրիստոսը լքել է շնորհած գահը 1963 թվականին և իջել է հոգևորապես տանելու իրեններին, մոլորեցնողներ և սուտ վարդապետներ են։ Եթե այդպես լիներ, ինչ կլիներ նրանց հետ, ովքեր ծնվել կամ ապաշխարել են 60-ական թվականներին և հետո։ Այդպիսի մեկնություններն անհեթեթ է, ինչպես և բոլոր սուտ ուսմունքները։ Մենք ողջ սրտով գոհանում ենք Աստծոց, որ կարողացել ենք հավատալ Աստծո յուրաքանչյուր խոսքին։ Ժամանակների նշանները ցույց են տալիս, որ նրա վերադարձը շատ մոտ է, որովհետև մեր Տերն ասել է վերջին ժամանակների իրադարձությունների վերաբերյալ. «Եվ երբ այս բաներն սկսեն լինել, վերև նայեք ու ձեր գլուխները բարձրացրեք, որովհետև ձեր փրկությունը մոտ է»։ Ուկաս 21:28. Բացահայտված խոսքի պատգամը, որը տրվել է Բրանհամ եղբորը, թանկագին է մեզ համար։
Այն իրոք նախորդում է Քրիստոսի վերադարձին, ինչպես Բրանհամ եղբայրն այդ մասին հաստատեց 1961 թվականի հունվարի 12-ին։ Պատգամն է նախորդելու Քրիստոսի երկրորդ գալստին, այդպես է ասել տիրոջ հրեշտակը։ Աստծուց ստացած անմիջական հանձնարարությամբ, որը մարգարեն հաստատեց, Աստված առաջնորդեց, որ քարոզեմ խոսքը և հրատարակեմ Բրանհամ եղբոր քարոզները։ Տիրոջ անմիջական հանձնարարությամբ նա հոգևոր կերակրի պաշար է հավաքել, և տիրոջ անմիջական կարգադրությամբ ես պարտականություն ունեմ այն փոխանցելու և բաժանելու ողջ երկրի վրա ծառայող եղբայրների հետ միասին, Մատթեոս 24:45-47. Այսպես վերջին պատգամը հասնում է բոլոր ժողովուրդներին և լեզուներին, ինչպես Տերն է ասել, և արքայության այս ավետարանը ամբողջ տիեզերքում կքարոզվի բոլոր ազգերին վկայություն լինելու համար, և այն ժամանակ կգա վերջը, Մատթեոս 24:14. Տիրոջից ստացած հանձնարարության համաձայն, ես քեզ կուղարկեմ ուրիշ քաղաքներ քարոզելու իմ խոսքը։ Ես ողջ աշխարհում քարոզում եմ խոսքը, լրիվ ավետարանը, ինչպես Պողոս եղբայրն ու Բրանհամ եղբայրն են քարոզել։ Խոսքը Աստվածաշունչ է, իմ բացարձակ հիմքը։ Մարգարեն ասել է. «Սերը չէ կատարյալ ապացույցը, որ դուք ունեք Սուրբ Հոգին, այլ յուրաքանչյուր խոսքին հավատալը, ոչ սերն է, ոչ էլ լեզուներով խոսելը, այլ յուրաքանչյուր խոսքն ընդունելը»։ 1964 թվական հուլիսի 26։ Ուրեմն կարևոր է ոչ թե պարզապես քարոզ լսելը, այլ Աստծո խոսքը լսելը։ Վերջին պատգամն ընդգրկում է այն ամենը, ինչ Աստված ունի մեզ ասելու։ Աստծո խոսքով է Քրիստոսի հարցը պատրաստվում Փեսայի վերադարձի փառավորորվան։ Բոլոր ընտրյալները գիտեն, որ ժամանակը շատ մոտ է, այդ նրանք են, որպես իմաստուն կույսեր Փեսայի հետ մտնելու հարսանյաց սրահը, Մատթեոս 25:10, ինչպես գրված է, ու նրա կինը ինքն իրեն պատրաստեց, Այդնություն 19:7։ Պարս շարադրանք։ Բոլոր նրանք, ովքեր գիտեն Բրանհամ եղբոր ծառայության մասին, գիտեն, թե ինչ է ասել Աստված մեր ժամանակներում, և թե ինչ է կատարվել 1963 թվականի փետրվարի 28-ին, տեսիլքը, որի մասին հաճախ խոսել է Բրանհամ եղբայրը և որն ինձ անձամբ պատմեց 1962 թվականի դեկտեմբերին, կատարվեց այն ժամանակ։ Տերը նրան հայտնեց Սանսետ լեռան վրա, Արիզոնայի Թուսոնի մոտ, 7 հրեշտակներով շրջապատված գերբնական ամպի մեջ։ Միաժամանակ 7 ուժեղ որոտներ ցնցեցին ողջ շրջանը։ Նրան ասվեց, «Վերադարձիր Ջեֆերսոնվիլ, որովհետև 7 կնիկները պետք է բացվեն»։ Դոկտոր Ջեյմս Մակդոնալդսի տրված զեկույցը խորհրդավոր ամպի վերաբերյալ և լուսանկարը հրատարակվեցին Սիենս ամսագրում 1963 թվականի ապրիլի 19-ին, ինչպես նաև Լայֆ ամսագրում 1963 թվականի մայիսի 17-ին։ 1963 թվականի մարտի 14-27-ը Բրանհամ եղբայրը Ջեֆերսոնվիլում քարոզեց 7 կնիկների վերաբերյալ։ Խոսքն այն հայտնության մասին էր, որ դեռ թաքնված էր Աստծո խոսքում, Այդնություն 5։ Նա բացատրեց, որ Նոր Կտակարանյան եկեղեցին ավարտվում է Լավոդիկեի ժամանակաշրջանով, Այդնություն 3, որը տևելու է մինչև Քրիստոսի վերադարձը, իսկ հարսը նորից հայտնվելու է միայն Հայտնության 19-րդ գլխում, հարսանիքի խնջույքի ժամանակ։ Նրան նաև հայտնություն է տրվել, որ առաջին 4 կնիկները Հայտնության 6:1-8 ցույց են տալիս Հակաքրիստոսին իր զարգացման 4 փուլերում, 4 ձիերին հեծած։ 5-րդ կնիկում Հայտնություն 6:9-11 նրան հայտնություն տրվեց, որ այն սպանվածների հոգիները հրեանահատակներն էին, որոնք պահել էին Աստծո խոսքի վկայությունը, Թորան, Մովսեսի 5 գրքերը, ներառյալ 6 միլիոն հրեաները, որոնք սպանվեցին Հոլոկոստի ժամանակ, 3-րդ Ռեյխում։ Նրանք Տեր Աստծոց վրեժխնդրություն են խնդրում, մինչդեռ հավատացյալ քրիստոնյաները նաղոթում են իրենց թշնամիների ներման համար։ 6-րդ կնիկը վերաբերում է հափշտակությունից հետո եղած ժամանակաշրջանին, մեծ նեղության ժամանակաշրջանին, ինչպես Բրանհամ եղբայրը մի քանի անգամ կրկնեց 1963 թվականի մարտի 23-ին։ Նոյեմբերի 10-ին խոսել է այդ մասին և ասել. 6-րդ կնիկի ժամանակ, երբ փողերը հնչում են, նա լքում է շնորհածգահը, որովհետև նրա փրկագնման գործն ավարտված։ 1963 թվականի մարտին Գառնուկը չի լքել շնորհածգահը, ինչպես ոմանք սխալ են հասկացել։ Մենք դեռևս շնորհքի ժամանակաշրջանում ենք։ Ուխտի արյունը դեռ շնորհած գահի, Եբրայցիներ 4:16, ուխտի տապանակի վրա է, Խեֆտացիներ 16:11-14, Եբրայցիներ 9:15-22, և մնալու է այնտեղ, մինչև Հայտնության 7-րդ գլխի մեծ բազմության մեջ գտնվողները իրենց զգեսները լվան և սպիտակեցնեն Գառնուկի արյունով, մեծ նեղության ժամանակ։ 1963 թվականի մարտին երկնքում կես ժամով լռություն չի եղել։ 1963 թվականի մարտին ուխտի հրեշտակը, Հայտնություն 10, չի իջել երկրի վրա, և իր ոտքը չի դրել ցամաքի և ծովի վրա։ 1963 թվականի մարտին Հայտնության 10-րդ գլխի 7 որոտները իրենց ձայներով չեն խոսել։ 1963 թվականի մարտին Բրանհամ եղբայրը հայտնություն ստացավ այն բաների վերաբերյալ, որոնք ցույց էին տրվել Հովանեսին Պատմոս կղզում, երբ Գառնուկը վերցրեց խորհրդավոր գիրքը։ Գոհություն Աստծուն, որ ամեն բան հստակ կերպով լուսաբանվել է մեզ համար, այնպես որ կարող ենք բացահայտված բաների իրականացումը ճիշտ դասավորել անցյալում, ներկայում և ապագայում։ Կնիկները չեն բացահայտվելու հափշտակությունից հետո, ինչպես ոմանք սխալմամբ սովորեցնում են։ Աստծո շնորհքով դրանք արդեն հիմա հայտնի են հարսին,
Դանիել Մարկարեին ասվել է. «Եվ դու ով Դանիել, փակիր այս խոսքերը եւ կնքիր գիրքը մինչեւ վերջին ժամանակը։ Շատերը պիտի քննեն եւ գիտությունը պիտի շատանա»։ Դանիել 12:4. Մենք վերջին ժամանակներում ենք ապրում եւ կարող ենք քննել գիրքը։ Գոհանում ենք Աստծուց մեր ժամանակների համար տրված հայտնության համար։ Ամեն։ Բրանհամ եղբայրը կարդացել է առաջին 6 կնիքներից յուրաքանչյուրի վերաբերյալ Աստվածաշնչյան հատվածը։ Այնինչ կատարվում է 6-րդ կնիքի ժամանակ, հայտնություն 6:12-17։ Մեզ պարզ ցույց է տալիս, որ դա լինելու է հափշտակությունից հետո։ Տեսա, երբ 6-րդ կնիքը բաց արեց, ահա մեծ երկրաշարժ եղավ։ Արեգակը մազեղեն քրձի պես սևացավ, լուսինն էլ արյան պես եղավ, համար 12։ 6-րդ կնիքը վերջանում է այս խոսքերով, որովհետև նրա բարկության մեծ օրը եկել է, եւ ով կարող է կանգնել, համար 17։ Հայտնության 1:7-8 համարներում հրաման է տրվում Դատաստանի 7 հրեշտակներին. «Վնաս մի տվեք ոչ երկրին, ոչ ծովին և ոչ էլ ծառերին, մինչև որ մեր Աստծո ծառաների վրա նրանց ճակատներին կնիք դնենք»։ Համար 3. Սա վերաբերվում է Իսրայելի 12 ցեղերի միջից 144,000-ի կնքմանը երկու բկաների 3.5 տարի տևող ծառայության միջոցով, Հայտնություն 11. «Միայն դրանից հետո փողերի դատաստանները կարող են գալ երկրի վրա»։ 9:17 համարներում երևում է հավատացյալների անթիվ բազմությունը, որը պետք է անցնի մեծ նեղության միջով, և որը լվացել է իր զգեստը կառնուկի արյունով։ Բրանհամ եղբայրն իր քարոզում չկարդաց 7-րդ կնիքին վերաբերվող Աստվածաշնչյան հատվածը, այլ միայն Հայտնության 8-րդ գլխի առաջին համարը, երկնքում լռության մասին։ Առաջին համարն ասում էր, «Երբ 7-րդ կնիքը բաց արեց, երկնքում մոտ կես ժամիչապ լռություն եղավ»։ Երկրորդ համարից մեզ պարզ է ասվում, թե ինչ է կատարվում այնուհետև. Եվ տեսա այն 7 հրեշտակներին, որ կանգնած էին Աստծո առաջ, և նրանց 7 փողեր տրվեց։ Փողերի առաջին դատաստանի ժամանակ երկրի 1/3 մասը և ծառերի 1/3 մասն այրվեցին, համար 7։ Փողերի երկրորդ դատաստանի ժամանակ ծովի 1/3 մասն արյան վերածվեց, համար 8-9։ Փողերի 3-րդ դատաստանի ժամանակ խոսվում է գետերի 1/3 մասին, համարներ 10-11։ Փողերի 4-րդ դատաստանի ժամանակ, համար 12, սարկվում են արևի 1/3 մասը և աստղերի 1/3 մասը։ Այնուհետև 3 անգամ վայ է ասվում երկրի բնակիչների համար և հնչում է նախազգուշացումը վերջին դատաստանների վերաբերյալ, որոնք պետք է հնչեցնեն 3 հրեշտակները, համար 13։ Երբ 5-րդ հրեշտակը հնչեցնում է փողը, Հայտնություն 9:1-12, տեղի է ունենում փողերի 5-րդ դատաստանը։ 5 ամիս շարունակ կչարչարվեն բոլոր մարդիկ բացի 144,000 հոգուց, որոնք կնքված են և չեն վնասվելու, Հայտնություն 7:3-4։ Փողերի 6-րդ դատաստանի ժամանակ, համարներ 13-21, դատաստանի 4 հրեշտակները, որոնք կապված էին Եփրատի վրա և պատրաստված էին ժամվա, օրվա, ամսվա ու տարվա համար, սպանում են մարդկանց 1/3 մասին, համար 19։ Միայն այն բանից հետո, երբ փողերի 6 հրեշտակները և դատաստանի 4 հրեշտակներն իրականացնեն իրենց հանձնարարությունը, կհնչի Հայտնության 10:7 հայտարարությունը։ Իսկ 7-րդ հրեշտակի ձայնի օրերին, երբ փողը կպչի, Աստծո խորհուրդը կկատարվի, ինչպես ավետեց իր ծառամարգարեներին, Հայտնություն 10:5-7։ Ես բոլորին խնդրում եմ Հիսուս Քրիստոսի անունով, որ հենց սկզբից ամենամեծ ակնածանքով կարդան Հայտնության 10-րդ գլուխը։ Այդ ժամանակ Տերն ինքն է իջնում որպես ուխտի հրեշտակ, անփակած, գլխի վրա ծիածան, ձեռքին մի մեծ բացված գրկույկ, որպես մեկը, որի միջոցով ամեն բան ստեղծվել է։ Նա մի ոտքը դնում է ցամաքի, մյուսը ծովի վրա, և նա բարձրաձայն աղաղակեց, ինչպես առյուծն է մռնչում, ու երբ աղաղակեց, այն 7 որոտմունքներն իրենց ձայնով խոսեցին, համար 3։ 1963 թվականի մարտի 17-ին Բրանհամ եղբայրը կարդաց Հայտնության 10-րդ գլուխը և ասաց. «Եթե նկատել եք, դա Քրիստոսն է. Ինքը տակարանում նա կոչվում է ուխտի հրեշտակ. Նա ուղիղ գնում է հրեաների մոտ, որովհետև եկեղեցին արդեն կատարելության մեջ է»։ Եկեղեցիների մոտ ուղարկված 7-րդ պատգամաբերի միջոցով, ինչպես այդ մասին Բրանհամ եղբայրն ասել է ամենաքիչը 50 անգամ, բոլոր խորհուրդները բացահայտվել են։ Բայց այստեղ խոսվում է Իսրայելի մասին, փողերի 7-րդ հրեշտակի մասին և Աստծո խորհրդի մասին, Կողոսացիներ 2:2-3, որը Հիսուս Քրիստոսն է, մեր Տերը, Առաջին Տիմոթեոս 3:16։ Նախկինում հրեաները նրան չէին ճանաչել, այդ ժամանակ կտեսնեն նրան, ում խոցել են, Զաքարիա 12:10, Հովել 19:37, Հայտնություն 1:7։ Եվ մենք նորից գալիս ենք ինքը տակարան և տեսնում ենք, որ Մաղաքիա 3:1-2 մասն իրականանում է, և ուխտի հրեշտակը մտնելու է իր տաճարը։ Այս հատվածում խոսվում է Իսրայելի մասին, Երուսաղեմի մասին, Սիոն լեռան մասին, որտեղ հավաքվում են 144,000 հոգին։ «Եվ Տերը պիտի գոչի Սիոնից և Երուսաղեմից ձայն պիտի տա, և երկինքն ու երկիրը պիտի դողան, բայց Տերը ապավեն կլինի իր ժողովրդի համար, և ամրոց Իսրայելի որդիների համար»։ Հովել 3:16։ Միայն այն ժամանակ, երբ Տերը որպես Հուդայի ցեղից եղող արյուծ մռնչում է, 7 որոտները խոսում են իրենց ձայներով. Երեմիա 25:30, Օֆսե 11:10, Հայտնություն 10:3։
Մինչդեռ երկնքից եկող ձայնը հրամայեց. «Կնքիր այն բաները, որ 7 որոտմունքները խոսեցին, եւ սրանք մի գրիր»։ Այդնություն 14. Ամեն։ Բոլոր նրանք, ում անունները գրված են մորթված գառնուկի կյանքի գրքում, մեծ ակնածանք ունեն սրա հանդեպ։ Աստծո ճշմարիտ զավակները հավատում են միայն այն բաներին, որոնք գրված են հին եւ նոր կտակարաններում եւ չեն հավատում մեկնաբանություններին եւ սուտ ուսմունքներին։ Նրանք տեսնում են տարբերությունը հայտնության 10-րդ գրքում իրենց ծայնով խոսող 7 որոտների եւ 1963 թվականի փետրվարի 28-ին հնչած հզոր որոտների միջև, որոնց մասին խոսել է Բրանհամ եղբայրը, հատկապես 1963 թվականի մարտի 24-ին։ Այդ որոտները բնական էին եւ ուղեղվեցին մեծ երկրաշարժով, որը ցնցեց Սանսետ լեռան ողջ շրջակայքը Արիզոնա նահանգում, այնպես որ լեռներից ջայրեր գլորվեցին եւ կտրեցին ծառերի գագաթները։ Ես սեփական աչքերով եմ տեսել այդ ժառերի մեծակտորները եւ ծառերը 1968 թվականի դեկտեմբերին, էքսկուրսիայի ժամանակ, որին հրավիրել էր Թուսոնից Փիրիգրին եղբայրը մի քանի քարոզիչների։ Երբ Բրանհամ եղբայրը խոսում էր 7 որոտների մասին, նրա մտքում անկասկած այդ գերբնական փորձառությունն էր։ Նորից մենք գնում ենք հին կտակարան, իմանալու համար, թե ինչքան ժամանակ է մնում մինչև ուխտի հրեշտակը երթվի։ Եվ ես լսեցի, որ այն կտավը հակած մարդը, որը գետերի ջրերից վեր էր, իր աջ և ձախ ոտքը բարձրացրեց դեպի երկինք և երթում արեց հավիտյանս կենդանի եղողով, թե մի ժամանակ, ժամանակներ և կես, և երբ վերջանա Սուրբ ժողովրդի ձեռքի փշրվելը, այս ամենը պիտի կատարվի։ Դանիել 12:7 Գոհություն Աստծուն հին և նոր կտակարանների ճշգրտության համար։ Հին կտակարանում նշվել է, թե ինչ է կատարվելու։ Նոր կտակարանում տեսնում ենք, թե երբ և ինչպես դա կատարվեց։ Այդնության 11:1-14 համարներում տաճարը չափվում է և ճշգրիտ կերպով նկարագրվում է երկու վկաների ծառայությունը, որոնք պետք է հայտնվեն Երուսաղեմում։ Դա տևելու է 1260 օր, այսինքն ճիշտ 3.5 տարի։ Երկու մարգարեների ծառայությունից հետո, երբ տաճարն արդեն կառուցված կլինի, այդնություն 11:1, այդնություն 16:1, նրանք կսպանվեն և կբարձրանան երկինք։ Այնուհետև կթափվեն Աստծո բարկության 7 գավաթները։ Եվ երկնքում մի ուրիշ մեծ ու զարմանալի նշան տեսա՝ 7 հրեշտակ, որ վերջին 7 պատուհասներն ունեին, որովհետև Աստծո բարկությունը նրանց միջոցով կատարվեց։ Այդնություն 15:1 Մեծ նեղության ժամանակաշրջանի վերջում վերջին 3.5 տարուց հետո ազդարարվում է թագավորությունը։ Աշխարհի թագավորությունները մեր տիրոջն ու նրա օծյալինը եղան, և նա կթագավորի Հավիտյանս Հավիտենից։ Այդնություն 11:15-17 Ղուկաս 1:33 Եսայի 9:6 Կարող է ավելի պարզ և հստակ ասվել, քան Աստվածաշնչում գրվածը։ Հաճախ են հարցնում, ինչու Աստված այդքան շուտ տարավ իր ծառային։ Բրանհամ եղբայրն Աստծո կողմից օրհնված մարդ էր և մարգար է։ Արդեն 7 տարեկանում նրան ասվեց պտտահողմի միջից, որ նուրջգին ցնցում էր ծառի գագաթի տերևները. «Երբեք մի խմիր և մի ծխիր, և ոչ մի կերպ մի ապականիր քո մարմինը, որովհետև դու գործ ես կատարելու ինձ համար, երբ մեծանաս»։ 1946 թվականի մայիսի 7-ին մի հրեշտակ նրան այցելեց։ Գերբնական լույսով մտավ սենյակ և ասաց. «Մի վախեցիր, ես ուղարկվել եմ քեզ մոտ ամենակարող Աստծո կողմից. Ինչպես Մովսեսին երկու նշան տրվեց, այնպես էլ քեզ երկու նշան կտրվի»։ Բրանհամ եղբոր եզակի ծառայության ժամանակ կրկնվեց զանազանության մարգարեական պարգևը, որը եղել է մեր տիրոջ ժամանակ։ Դրա վերաբերյալ Բրանհամ եղբայրը վկայակոչել է հատկապես Սիմոն Պետրոսին և Նաթանայելին տրված օրինակները, Հովանես 1:40-51 համարներում, ինչպես նաև Հակոբի ջրորի մոտ կանգնած կնոջ հետ դեպքը 4-րդ գլխում։ Նաև հաճախ վկայակոչում էր Հովանես 5:19 համարը, երբ աղոթում էր հիվանդների համար. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, որդին իրենից չի կարող ոչինչ անել, եթե չտեսնի հորն անելիս»։ Հովանես 5:19 Նա տեսիլքով բաներ էր տեսնում այն մարդկանց վերաբերյալ, որոնք գալիս էին աղոթքի համար։ «Ես եղել եմ այս եզակի ծառայության ականատես նվկան Գերմանիայում և ԱՄՆ-ում անցկացրած իր հավաքույտների ժամանակ»։ 3 անգամ 1955 թվականին Կարսլրու է քաղաքում, 1958 թվականին Դալաս քաղաքում և 1962 թվականին Ջեֆերսոնվիլում նա անձամբ ինձ ասաց բաներ, որոնք տերը հայտնել էր իրեն։ Նա, ով 33 տարի շարունակ տեսիլքով տեսել էր, թե ինչ է կատարվում այն մարդու հետ, որը կանգնած է իր առջև աղոթքի շարքում, նա, ով հազարավոր մարդկանց հետ խոսել էր բազմաթիվ հավաքույտների ժամանակ, և նրանք բժշկվել էին անմիջապես, նա, որի միջոցով բժշկության արթնությունը սկսվեց երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ դեռ ոչ ոք չէր լսել Բիլի Գրեհմը և Օրալ Ռոբերտսի մասին, նա, ով 1650 անգամից ավել ասել էր, «Այսպես է ասում Տերը», և ամեն անգամ հաստատվել էր, որ Տերն է ասել, հանկարծակի վերցվեց 56 տարեկանում ողբերգական ավտովթարից հետո։ 1965 թվականի դեկտեմբերի 18-ին իր Ֆորդով 2500 կիլոմետրից ավելի ճանապարհ պիտի գնար Արիզոնայի Թուսոն քաղաքից մինչև Ինդիանայի Ջեֆերսոնվիլ քաղաքը։ Նա նշումներ էր արել 4 ժամանոց մի քարոզի համար օձի հետքի վերաբերյալ, որը պետք է քարոզեր իր եկեղեցում, Ջեֆերսոնվիլում։
Տեխասի նահանգի Ամարիլո քաղաքի մոտ Բրանհամ քրոջը զրուցելու պատճառով բաց թողեց իր անցումը եւ ստիպված էր կարճ շրջադարձ կատարել։ Նրա դուստր Սարան նստած էր իր հետևի նստարանին։ Նրա որդի Բիլի Պոլը, որն իր ընտանիքով գնում էր առջևից եւ իր հետ էր նաեւ իր եղբայր Հովսեփը, սպասում էր հոր անցումից անմիջապես հետո։ Այնուհետև Բրանհամ եղբայրը սկսեց գնալ Բիլի Պոլի հետևից։ Ֆրիոնայի մոտ Տեխասի նահանգ հանկարծ մի մեքենա մեծ արագությամբ անցավ բաժանարար գծով եւ դիմացից հարվածեց Բրանհամ եղբոր մեքենային։ Վարորդը 17-ամյա երիտասարդը եւ իր ուղևորները տեղում մահացան։ Բրանհամ եղբայրը, ինչպես նաեւ Բրանհամ քույրը ծանր վիրավորվեցին։ Դուստրը Սարան ծանր վնասվածքներ ստացավ։ 1965 թվականի դեկտեմբերի 24-ին Բրանհամ եղբայրը հիվանդանոցում մահացավ իր վնասվածքների պատճառով։ Բրանհամ քույրն ու Սարան ապրեցին։ Ընտանիքի եւ վերջին ժամանակների պատգամի հավատացյալների համար դա մեծ ցնցում էր։ Բոլորը հարցնում էին, ինչու դա կատարվեց։ 4 շաբաթ առաջ 1965 թվականի նոեմբերի 27-ին երկու անգամ ասել էր. «Ես չեմ մեռնելու, մեկ անգամ էլ կանցնեմ այս ճանապարհով»։ Ինչու Աստված թույլ տվեց դա։ Մենք բոլորս հաճախ հարցրել ենք. ինչու Աստված թույլ տվեց այս կամ այն բանը։ Մենք կարող ենք վերադառնալ դրախտ եւ հարցնել. ինչու Տեր Աստվածը, որ քայլում էր Եդեմի պարտեզում, թույլ տվեց, որ Սատանան գայթակղի Եվային։ Եվ հատկապես հրեաները կարող էին հարցնել. ինչու Աստված թույլ տվեց Հոլոկոստը։ Ինչու։ Այդպես կարելի է անվերջ հարցնել։ Աստված նաև թույլ տվեց, որ Հովանես Մկրտիչը հեռանա կյանքից անըմբռնելի ձևով, գլխատման միջոցով, Մատթեոս 14:1-12։ Նրա ծառայությունն անկասկած ավարտվել էր։ Մարգարենները մեզ նման մարդիկ են, եւ չնայած փրկության ծրագրում ունեցած նրանց բարձր հանձնարարությանը, նրանք պետք է մեռնեն մարդկանց նման։ Եբրայեցիներ 11:32-40։ Բրանհամ եղբոր ծառայությունն էլ ավարտվել էր, այլապես Աստված նրան չէր վերցնի։ Առանց իմանալու, թե ինչ էր կատարվել, ինչպես նախկինում ասել եմ, 1965 թվականի դեկտեմբերի 24-ին երեկոյան ես Բրանհամ եղբորը տեսա տեսիլքով, որում նա բարձրացել էր ամպի վրա, կոստյում հագած եւ առաջ թքված։ Նրանց համար ում դա տարօրինակ է թվում, պետք է ասել, որ հարուցյալ փրկիչը նույնպես բարձրացավ ամպի վրա եւ միամբ նրան վերցրեց նրանց աչքերից, գործք 1:9։ Հայտնության 11-րդ գլխի երկու մարգարեները նույնպես իրենց ծառայությունն ավարտվելուց հետո սպանվելու են եւ նույնպես բարձրանալու են ամպով։ Եվ ամպով երկինք բարձրացան ու նրանց թշնամիները տեսան նրանց, համար 12։ Հափշտակության ժամանակ մենք էլ ենք բարձրանալու ամպերով։ Եվ հետո մենք, եթե ողջ մնանք նրանց հետ, միասին պիտի հափշտակվենք ամպերով, օդի մեջ տիրոջը դիմավորելու։ Եվ այդպես հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք։ Առաջին Թեսաղոնիկեցիներ 4:17։ Ամփոփում։ Մեկ անգամ եւս թող հստակորեն ասվի. Աստծո յուրաքանչյուր խոսքը Աստվածային կտակի բաղադրիչ է, եւ մենք առաջին համարից մինչեւ վերջին համարը պետք է ընդունենք թե ավետարանական, թե վարդապետական, թե մարգարեական մասերը։ Ինչ վերաբերում է խոսքի քարոշչությանը, ես մինչեւ վերջ կվկայակոչեմ միայն այն, ինչ գրված է Հին եւ Նոր կտակարաններում։ Ես դա պարտավոր եմ Աստծո ժառանգորդների եւ Հիսուս Քրիստոսի ժառանգակիցների համար, որովհետեւ Աստծո ճշմարտությունը բնակվում է իմ մեջ։ Վերջին 50 տարիների ընթացքում բազում սուտ ուսմունքներ են ներմուծվել ճակերտներով Բրանհամի փորձագետների միջոցով։ Մինչդեռ մինչև հիմա նրանցից ոչ մեկը չի վկայել, որ Աստծո հանձնարարություն է ստացել։ Մեջբերումներ են կարդում 7 որոտների մասին, վրանի տեսիլքի, 3-րդ ծկումի մասին, իսկ հետո քարոզում են սեփական մեկնությունները, առանց Սուրբ Գրքով ստուգելու, առանց նույնիսկ Աստվածաշունչ բացելու։ Գագաթնակետը Ջեֆերսոնվիլում արված փոփոխությունն է։ Մինչև 80-ական թվականները ուժի մեջ էր համարվում Spoken Word Publication Աստված խոսք հրատարակություն անվանումը, եւ հայտնության 17-7-րդ հրեշտակի ձայնն էր։ Հետագայում այն հրճակվեց որպես Աստծո ձայն, Voice of God։ Այդ ժամանակվանից բոլորն իրենց սեփական ականջներով պետք է լսեին Աստծո ձայնը քարոզներում, որովհետեւ մարգարեի ասած ամեն խոսքը համարում էին Աստծո խոսք։ Այդպիսով Բրանհամ եղբայրը, որին մի քանիսն արդեն մեծարում էին որպես մարմնով հայտնված խոսք, օձյալ, մարդու որդի, պաշտոնապես ներկայացվեց որպես Աստված։ Ուիլյամ Մարիոնը Չարլզ եւ Էլա Բրանհամների որդին սովորական մարդ էր, ինչպես ինքն էր հաճախ ասում, շնորհքով փրկված մեղավոր։ Ակոբ Արաքյալը գրում է Եղիա Մարգարեի մասին. Եղիան մեզ նման կրքերի ենթակա մի մարդ էր, Ակոբոս 5:17։ Բրանհամ եղբայրն էլ մեզ նման մարդ էր, քանի անգամ է նա քարոզից առաջ իր կյանքից պատմություններ պատմել, որսորդությունն ու ձկնորսությունը իր հոբիներն էին։ Պատանեկության տարիներին լավ բրոնզկամարտիկ է եղել։ 1950 թվականի օգոստոսի 22-ին նա պատմեց. «Ես հաղթել եմ 52 պրոֆեսիոնալ մենամարտում»։ Նրա քննադատները հաշվում էին, թե քանի անգամ է նա վրիպակներ թույլ տվել։ Մի քանի րոպեի ընթացքում նա երկու անգամ ասաց. «Գենովկը 500 տարի կայլեց Աստծո հետ»։ Մինչդեռ Ենովքն ապրել է ընդամենը 365 տարի, ծննդոց 5:23։ Կամ ասել է, Ենովքը 7-րդն էր Նոից հետո, փոխանակ ասեր Ադամից հետո։
Նա 1977 թվականի մասին խոսել է 17 անգամ, հատկապես 1961 թվականի օգոստոսի 8-ի քարոզում, Դանիելի 77-միակների վերաբերյալ։ Նա կարդացել էր դոկտոր Լարկին և Ուրիա Սմիթի գրքերը, դրա համար կարծում էր, որ 1977 թվականը 50-րդ Հոբելյանի տարին էր, այդ ժամանակ ամեն ինչ պիտի վերջանար, հափշտակություն լիներ, ԱՄՆ-ն էլ ավերվեր։ Մինչդեռ նա ասաց, ես չեմ մարգարեանում, ես կանխասում եմ, որ այն ամենը, ինչ տեսիլքով ինձ ցույց տրվեց 1933 թվականին, մինչև 1977 թվականը կիրականանա։ 1962 թվականի հուլիսի 8-ին Բրանհամ եղբայրը հույսով լեցուն ասաց. Ես սպասում եմ վճռական պահին, երբ մի օր կկարողանամ գնալ Իսրայել, նրանց ավետարանը տանելու։ Իսկ 1965 թվականի հուլիսի 11-ին ասաց. Աֆրիկայում իմ ծառայությունը դեռ չի վերջացել։ Փառք Աստծո, որ ես հենց սկզբից կարողացա ճիշտ ձևով հասկանալ նաև այն բաները, որոնք Բրանհամ եղբայրն ասել է որպես մարդ։ Ես նրան ճանաչում էի որպես սովորական մարդու, իր հետ ճաշել եմ, իր մեքենան նստել և 10 տարի շարունակ անձամբ շփվել եմ իր հետ։ Նրա մարդկային վիճակը և այն բաները, որոնք նա իրենից է ասել, չեն փոխում իր անսխալ և եզակի ծառայությունը Աստծո անմիջական հանձնարարությամբ։ Մենք շնորհակալ ենք դրա համար, որովհետև մեր տիրոջ հորդորական խոսքերը միշտ ուժի մեջ են։ Ճշմարիտ ճշմարիտ եմ ասում ձեզ, ով որ ընդունի նրան, ում ես կուղարկեմ, ինձ է ընդունում, իսկ ինձ ընդունողը ինձ ուղարկողին է ընդունում, Հովհաննես 13:20։ Այնուհանդերձ հաստատ է, որ Աստված իր փառքն ուրիշին չի տա։ Տերն ուղարկել է իր ծառաներին, բայց հավիտյան նրան են պատկանում փառքն ու երկրպագությունը։ Մեզ պետք չէ շնորհակալ լինել Մովսեսից, Եղիայից, Պետրոսից կամ Պողոսից, ոչ էլ Բրանհամ եղբորից։ Մենք մերժում ենք անհատի ցանկացած պաշտանմունք և կրապաշտություն։ Ճշմարիտ երկրպագողների համար ուժի մեջ է այս խոսքը. Աստված հոգի է, ու նրան երկրպագողները պիտի հոգով ու ճշմարտությամբ երկրպագեն։ Հովհաննես 4:24։ Այս քաոսը ստեղծվել է միայն չակերտներով Բրանհամականների միջոցով։ Եթե նրանք համատեքստից չհանային իր ասացները և սեփական պատգամ չդարձնեին, ամեն բան լավ կլիներ։ Ցավոք սրտի այն եղբայրը, որն անցկացրեց Մարգարեի հուղարկավորության արարողությունը 1966 թվականի ապրիլի 11-ին և որը 2015 թվականի օգոստոսի 30-ից գտնվում է Թուսոնում գտնվող դամբարանում, նույնպես իր սեփական պատկերացումները և ուսմունքներն է փոխանցել Մարգարեի գործերը վերնագրով գրքում։ Օրինակ այն, որ մերելների հարությունը համընկնում է ԱՄՆ-ում, Կալիֆոռնիայի արևմտյան ափի վրա մեծ երկրաշարժի հետ, որը Բրանհամ եղբայրը հատուկ ծառայություն է ունենալու վրանի տակ ամենակիչը 30 օրով։ Դրանից բացի պնդում է, որ Մարգարեն է իրեն ասել, թե ինչ առաջադրանքներ է ինքը կատարելու վրանում։ Հենց սկզբից մինչև այսօր ինքնակոչների նպատակը եղել է Մարգարեին առաջ տանել, վաստակելու համար միամիտ հավատացյալների հարգանք։ Աստծո խոսքին Աստվածաշնչին ոչ մի ուշադրություն չեն դարձնում։ Նրանք չեն քարոզում փրկագնումը, մեղքերի թողությունը, հաշտությունը, վերականգնումը, Հիսուս Քրիստոսին։ Նրանք միայն կրկնում են. The prophet said, Մարգարեն ասել է. Բերիայի հավատացյալներն ավելի ազնիվ էին, քանի որ Աստծո խոսքն ամենայն հոժարությամբ ընդունեցին, ամեն օր քննում էին գրքերը, թե իրոք սա այսպես է։ Գործ 17:11։ Եվս մեկ անգամ եմ ընդգծում, եթե պատգամաբեր չլիներ, պատգամն էլ չէր լինի, Աստված ամեն բան նախասահմանել է, Աստծո բոլոր ճշմարիտ զավակները շնորհակալ են Բրանհամ եղբոր ծառայության համար, նրանք հավատում են Աստվածային պատգամին, հաղորդակցվում են Աստծո հետ և հասնելու են կատարելությանը իր շնորհքով։ Բոլոր մարգարեներն ու առաքյալներն ունեցել են իրենց ժամանակը, իրենց ծառայությունը, իսկ իրենք արդեն երկրի վրա չեն, բայց նրանց հայտնված խոսքը մնում է հավիտյան, և մենք այդ խոսքն ենք քարոզում, առաջին Պետրոս 1:25։ Վերջին մաքուր Աստվածաշնչյան պատգամը այժմ հասել է բոլոր ժողովուրդներին։ Մնում է ևս մեկ հարց, որը կարող են տալ միայն Աստծո կողմից հանձնարարություն ստացածներն ու ուղարկվածները. ով հավատաց մեր տված լուրին, տիրոջ բազուկնում հայտնվեց, և ինչպես քարոզեն, եթե չուղարկվեն ըստ գրվածքի, որքան գեղեցիկ են նրանց ոտքերը, որոնք քարոզում են խաղաղության ավետարանը և բարի բաների ավետիքը բերում, Հռոմեացիներ 10։ Այն բանից հետո, երբ Տերն իր աշակերտին բացահայտեց Աստծո թագավորությունը առակներով, նրանց հարց տվեց. «Այս բոլոր բաները հասկացաք»՝ ասեցին նրան. «Այո, Տեր»՝ Մատթեոս 13:51։ «Այս բոլոր բաները մենք հասկացանք»՝ հասկացել ենք երկու տարբեր սերմերի առակը, Համարներ 37:38։ Արդյոք նաև հասկացել ենք այն, ինչ Բրանհամ եղբայրը հաճախ հանելուկային ձևով էր ասում, խոսելով անցյալ ժամանակով. «Կարծես դա արդեն եղել էր, մինչդեռ պետք է նոր լիներ»։ Ողջ հայտնության գիրքը նույնպես այդպես է գրված, կարծես այդ ամենն արդեն եղել է։ Հովհաննեսը տեսել է, թե ինչ է կատարվելու, տեսել է, թե ինչպես է իջնելու երկնքից Նոր Երուսաղեմը, նաև տեսել է Նոր Երկինքն ու Նոր Երկիրը։ 1963 թվականի մարտի 24-ի հավաքույթի վերջում Բրանհամ եղբայրն աղոթքում ասաց. «Նորից եմ խնդրում, Տեր, որ ինձ օգնես,
Ես ավելի եմ նկարանում Տեր, եւ գիտեմ, որ իմ օրերը հաշված են։ Դրա համար քո օգնությունն եմ խնդրում։ Շնորհիր, որ քեզ հավատարեմ լինեմ, անկեղծ եւ ազնիվ, որպեսզի կարողանամ հնարավորինս հեռու տարածել այս պատգամը, որ կանով որ սահմանված է ինձ համար։ Երբ ժամանակը գա եւ ես հեռանամ, երբ հասնեմ գետին, ուրախ մկում են ալիքները, ով Աստված, թող հանձնեմ այս սուրը նրան, ով անկեղծ կլինի եւ կքարոզի ճշմարտությունը։ Պատգամի քարոշչության սկզբում, որին Տեր Աստվածն ինքն է ինձ կանչել, քարոզվում էր միայն խոսքը։ Հետագայում հայտնվեցին մարդիկ, որոնք ցանեցին իրենց մեկնությունները, մեջբերումներ անելով 7 որոտների, վրանի տեսիլքի եւ երրորդ ծկման եւ այլ թեմաների վերաբերյալ։ Ես քարոզում եմ խոսքը, որը մնում է Հավիտյան, իսկ խոսքում ոչինչ չկա գրված 7 որոտների, վրանի տեսիլքի եւ երրորդ ծկման վերաբերյալ։ Ես այդ թեմայով բացարձակապես ոչինչ չեմ կարող ասել, դա բրան համ եղբոր ծառայության մաս է կազմել եւ ես հարգում եմ դա։ Իսկ իր նամակներում Պողոս Առաքյալը բազմիցս զգուշացրել է սուտուսմունքների դեմ։ Եվ հենց ձեր միջից մարդիկ վեր կգենան, որոնք սխալ բաներ կխոսեն, որպեսզի աշակերտներին իրենց հետևից քաշեն։ Համար 30. Նաև այս համարը, եղբայրներ, աղաչում եմ ձեզ, որ զգուշանաք նրանցից, ովքեր հերձվածներ են ու գայթակղություններ են սարքում այն վարդապետությունից դուրս, որ դուք սովորել եք, նրանցից հեռու քաշվեք։ Ռոմեացիներ 16:17. Ինձ վստահված աստվածաշնչյան կարոշչության պատճառով ոչ մի բաժանումներ չեն եղել։ Ընդհակառակը ճշմարիտ հավատացյալները միացել են Քրիստոսի հետ, որը գլուխն է։ Վերջին 5 զրույցների ընթացքում, որոնք ես ունեցա Փիլիգրին եղբոր հետ 2014 թվականի վերջում եւ 2015 թվականի սկզբում, նա ինձ ասաց, որ իր եկեղեցում վերջին բաժանումից հետո հիմա Թուսոնում 9 պատգամի եկեղեցի կա։ Մեր զրույցների ընթացքում նա 3 անգամ շեշտեց. «Պրանք եղբայր, ես հավատում եմ, որ քո կոչումը նույնքան ճշմարիտ է, որքան Պողոսինը Դամասկոսի ճանապարհին»։ Նա ուզում էր գալ եւ այդ մասին վկայել եկեղեցու առջև, բայց նրա համար անհնար էր ինքնաթիռ նստել իր օգտագործած արհեստական շնչառության սարքի պատճառով։ Անշուշտ ես կարիք չունեմ, որ ինչ որ մեկը հաստատի իմ ստացած կոչումն ու առաջադրանքը։ Արդեն կես դար է, որ Աստված է դա հաստատում։ Բայց ոչ ոք չի կարող պատկերացնել, թե ինչ վիշտ եմ ապրում Աստծո առաջ ունեցած իմ պատասխանատվության ներքո այդ շեղումների պատճառով։ Բոլոր եղբայրները, որոնք սուտուսմունքներ են տարածում, հակառակվում են Աստվածային պատգամը ճշմարտապես տանողին։ Մինչդեռ իմ վկայությունը Պողոսի վկայությունն է, բայց Տերն ինձ հետ կանգնեց եւ զորացրեց ինձ, որպեսզի իմ միջոցով պատգամը լրիվ քարոզվի եւ բոլոր հեթանոսները լսեն, եւ ես ազատվեցի առյուծի բերանից։ 2 Տիմոթեոս 4:17. Փրկության այս պատգամը քարոզվելու է ողջ աշխարհում։ Նախկինում երբեք Աստծո խոսքը այսպես չի քարոզվել աշխարհով 156 երկրների 650 քաղաքներում անձնական ճանապարհորդությունների եւ բազմաթիվ հերոստատեսային հաղորդումների միջոցով։ Այսօր Տերը կկրկներ Մաթեոս 24:14-ում ասվածը եւ կավելացներ. «Այս գրքում գրվածն այսօր կատարվեց, որ ձեր ականջներով լսեցիք»։ Հաճախ հազարից ավելի հավատացյալներ են գալիս ողջ Եվրոպայից Գրեֆելդի միսիոներական կենտրոնի հավաքույտներին, ոմանք էլ Աֆրիկայից եւ Անդերօվկիանոսյան երկրներից։ 172 երկրներից մոտ 1600 եկեղեցիներ ներկայումս միանում են համացանցով։ Բոլորը կարող են ուղիղ միացումով լսել քարոզը 12 լեզուներով համաժամանակյա թարգմանությամբ։ Բոլոր նրանք, ովքեր լսում են Աստծո խոսքը եւ հավատում են, օրհնվում են եւ մասնակցում են Աստծո վերջին գործողությանը։ Որքան որ հաստատ է, որ մաքուր Աստվածային պատգամը հասնում է մինչեւ երկրի ծայրերը, նույնքան հաստատ է, որ Քրիստոսի վերադարձը մոտ է։ Նրա վերադարձից առաջ հարս եկեղեցին պետք է վերադառնա նույն միությանը, պետք է ամենտեղ մեկ սիրտ եւ մեկ հոգի ունենա։ Այժմ հնչող մաքուր պատգամի արտնության կոչի արդյունքը կլինի մաքուր հարս խոսքը, որը կներկայացվի փեսային, իսկ նա, ով բանտարկված է սխալ ուղիներում, հիմա կարող է ուղղվել։ Ռոմեացիներ 16:17-20. Բոլոր նրանք, ովքեր պատկանում են հարս եկեղեցում, պետք է միաբանվեն Աստծո սիրով, սրբանան ճշմարտության խոսքով եւ պատրաստվեն, որպեսզի մտնեն հարսանեկի սրահը Քրիստոսի վերադարձի ժամանակ։ Մաթեոս 25:10, Հայտնություն 19:9-9։ Հարսի կատարելությունը կարող ենք թողնել սիրելի փեսային։ Այդ նա է ավարտելու իր գործը բոլոր նրանց մեջ, ովքեր պատկանում են հարս եկեղեցուն, որպեսզի եկեղեցին իր առաջ փառավոր կանգնեցնի, որ մի արատ կամ խորշոմություն կամ ուրիշ բաներ չունենա, որ սուրբ ու անարատ լինի։ Եփեսացիներ 5:27։ Միայն կատարյալ սերն է մտնելու այնտեղ, իրանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Արդ նրան, որ կարող է ձեզ հաստատել ըստ իմ ավետարանի և ըստ Հիսուս Քրիստոսի քարոզության, ըստ այն խորհրդի հայտնության, որ հավիտենական ժամանակներից ծածկված էր, բայց այժմ հայտնվեց, և մարգարեական գրքերի միջոցով հավիտենական Աստծո հրամանի համաձայն ծանոթվեց բոլոր ազգերին հավատի հնազանդության համար։ Միակ իմաստուն Աստծուն փառք հավիտյանս Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ամեն։ Ռոմեացիներ 16:25-27։ Խնդրում եմ, մի մոռացեք, մենք Աստծո ժառանգորդներն ենք եւ Հիսուս Քրիստոսի ժառանգակիցները եւ սահմանված ենք նրա հետ փառքի մեջ լինելու։
Ինչպես որ նրա աստվածային զորությունը մեզ շնորհեց այն ամենը, ինչ կյանքի և աստվածապաշտության համար պետք է նրա գիտությամբ, ով մեզ կանչեց փառքով ու առակինությամբ, որոնցով ամենամեծ ու պատվական խոստումներն են մեզ տրված, որպեսզի դրանցով աստվածային բնությանը հաղորդակից լինենք, աշխարհում ցանկությունից եկող ապականությունից փախչելով։ 2 Պետրոս 1:3-4 Թող Աստծո օրհնությունները հանգչեն բոլորիդ վրա, գործելով Աստծո հանձնարարությամբ։ Էվերտ Ֆրանկ